Բարև ձեզ։ Մենք Վարդանյաններն ենք, ապրում ենք Բերքաբեր գյուղում։ Բերքաբեր նշանակում է Բերքառատ։ Իսկ մեր հողերը մնացին լճից այն կողմ ադրբեջանցիների մոտ, որոնք չեն կարող մշակենք, եւ այս գյուղի բնակիչները ապրում են մեծ դժվարությամբ։ Այս տարի կառուցեցինք այս ջերմոցը, որ մեջը աճեցնենք լոլիկ եւ վարունգ։ Բնական ճանապարհով, ոչ քիմիական նյութերով։ Գյուղում կա այսպիսի երկու հատ ջերմոց, իսկ գյուղապետը ցանկանում է նույնպես 4 հատ ավելացնի մեր հարևանի բակերի մեջ։ Ու ձեզ ենք դիմում, որ այդ սերմը ցանենք, որ Բերքաբերը մնա Բերքառատ, ինչպես առաջ էր։